Երկնավոր հայր, շնորհակալ եմ քո սուրբ հոգու ներկայության համար, որ այստեղ է։ Շնորհակալ եմ քո քաղցր ներկայության համար։ Կարևոր չէ մեր սկացումները ինչ կսեմ, Աստված, քո խոսքը կսես ամեն օր ծեզի հետ մինչև աշխարհի վերջը։ Շնորհակալ եմ, որ դու ներկայ ես Տեր Իսուս քո սուրբ հոգիով։ Շնորհակալ եմ, եթե խնդրեմ, որ լեցնես այստեղ քո փառքով։ Թող ամեն մեկը իմ Աստված վերաբերի քո ներկայությունը այս վայրի մեջ։ Ամեն մեկուս կյանքը գիտես, ամեն մեկուս սիրտը գիտես, ամեն մեկուս իրավիճակները գիտես։ Լեցուր այստեղ քո փառքով իմ Աստված, կխնդրեմ։ Ամեն ժամանակ, ամեն իրավիճակի մեջ ալ, դուն արժանի ես ամբողջ փառքի եւ բադիվի մեր Աստված, որտեղ դու ես, որ փառքով լի ես, բադիվով լի ես, սրբությունով լի ես, զորությունով լի ես։ Եմ ենք որպես քու ժողովուրդ կանգնած քու առջև, հավատալով քու անվան, հավատալով քու միածին որդիի հայր Հիսուս Քրիստոսին, որ 2000 տարի առաջ եկավ, խաչվեցավ մեզի համար, որպեսի ազատ լինենք մեղքերեն եւ ունենանք հավիտենական կյանք։ Մենք շնորհակալություն հայտնենք եւ փառք կունենք քեզի հայր։ Երկնավոր հայր, կանցնենք ու ձեր կերպ մեջ մեր ժամանակը։ Հիսուս Քրիստոսյանով կխնդրեմ դուն առաջնորդես ինձի քո սուրբ հոգիով, կխնդրեմ դուն պատրաստես ամեն մեկ եղբորս քրոջս իրենց սրդերը, որպեսի այն խոսքը, որ դուն ունիս, քա իրենց կյանքերում մեջ եւ փոփոխություն բերե։ Թող մեկական չեմ մտնելով Մույսեն չելը, այլ իմ Աստված բդուղ բերե իրենց կյանքերում մեջ։ Հիսուս Քրիստոսյանով կանցնեմ քեզի մեր ծառայությունը, կուրեշտակներու պաշտպանությունը մեր դաջարի շուրջ թողոլա իմ Աստված, եւ շնորհակալ եմ, որ այդպես է, եւ Հիսուսի արյան պաշտպանությունը ամեն մեկուս վրա իմ Աստված։ Քեզի կանցնենք այս ծառայությունը եւ կհավատամ եւ կհրճակեմ ողորտնված ծառայություն եւ այս խոսքի միջոցով մարդոց կյանքերը իմ եղբայրներուս քույրերուս ողորտնված միտելա Հիսուս Քրիստոսյանով։ Շնորհակալ եմ հայր, հալելույա, եկեք զորավոր ձապարենք։ Հալելույա, բարք Հիսուսին, ամեն։ Հրամեցեք, նստեցեք, Աստված օրհնեց ձեզի։ Աստված օրհնե բոլորիդ։ Ուրեմն անցնենք այսօրվա խոսքին։ Իրականության մեջ այնպիսի խոսք մնա, ասանք, որ գրնա շատ հարցմանաշաններ դալ քեզի, առողջ հարցմանաշաններ։ Գիտես, շատ հարցմանաշաններ կան կյանքի մեջ, որ սատանան կուզեմ մղել քեզ այդ հարցմանշաններու մեջ, որ իրար անցնես։ Բայց չդան կամ աստվածային հարցմանշաններ գուկա կյանքիդ մեջ, որպեսզի դուն առողջ բաներ մտածես եւ իրականության մեջ փոփոխություններ կա կյանքիդ մեջ։ Այսօրվա խոսքը հարցմանշաններ գուդա քեզի եւ գգեցնե այն իրավիճակի մեջ քեզի, ինչպես հայելին արչեւ։ Ինչպես հայելին արչեւ դուն օրական կգենաս եւ դուն քեզի կշտկես նախքան դունեն իշնես։ Աս խոսքը պիտի հայելին արչև գեցնեք եզի, բայց ոչ թե որ քո ֆիզիկական դեսքիդ համար, այլ քո ներսի դեսքիդ համար։ Գիտես, աշխարհը այնպեսին եղել է, որ ամեն ինչ կետրոնացված է այլևս արդակինի վրա, բայց Աստված կկետրոնանա ներսիդ վրա, որովհետև եթե ներսդ առողջ չլա, ներսդ մաքուր լա, դուրսդ էլ մաքուր կլա։ Եվ աս խոսքի իմ վրա եկեք գարտանք իրար, այդ Մատթեոս ավետարան 23, Մատթեոս ավետարան 23-25, նայեցեք Հիսուս ինչ կսե. «Վայ ձեզի գեղձավոր թբիրներ ու փարեսիսիներ, որ քավատին ու բնագին թուրսի գողմը գմաքրեք, բայց ներսեն հապշտագությամբ եւ աներավությամբ լեցունեք։ Գույր փարեսիսի առաջ քավատն ու բնագին ներսի գողմը մաքրե, որբեսի անոնց թուրսնալ թուրսի գողմն ալ մաքուրըլա»։ Ինչ հետաքրքիր է, որ Հիսուս վայով գխոսի։ Գիտես, այն դեղեր, որ Հիսուս Երանի գսե շատ լուրջի ար, Աստված է Երանի դվող այդ ամեն ինչին, բայց այդ դեղ որ վայ գսե հոնա լսկուշ եղիր եւ գետրոնացիր մեկ այդ ինչն է այդ վայը։ Հոս գսե վայ գեղձավոր, որ ներսեն մակրելը չէ, այլ թուրսեն թուրսի մակրության վրա գետրոնաս։ Ուրիշ դեղ գսե աս խոսքի շարնակության մեջ գնմանի գսե կերեզմաններում, որ թուրսեն շատ գեղեցիկ են, բայց ներսեն չորսած ոսկորներ են։ Ինչ կհասկանաս աս ամեն ինչեն, որ Աստված կգետրոնանա եւ գուզե, որ մեր ներսը
մաքուրը լա եւ արդեն գսենք նա պերապարծեր դուրս տալ մաքուրը գրլա այսօր աշխարհին նայսն է դժբախտաբար նայեր մեկ հատ երդասարտության աբրելագերբին անոնք որոնք աստծո մերույն աբրելագերբինն է մարտոց գտեսնես երթալեն ատքերեզմաններուն նման սկսած են լալ որ գեգեթոանան իրենց արդակինին վրա ամեն ինչ որ արդակինի հետ կապված է բայց իրենց ներսը դած ոսկորներով էս է բայց աստծո կամքն է որ ես եւ ցուն եւ ամեն մարդ իր ներսը մաքուրը լա եւ ասի ինչ ընկնում ենք դես որ աստծո խոսքը գուկա եւ քու ներսը կմաքրի եւ քու ներսը կնորոգի ես այսօր թեմայով այդ բաժանեցի մեդդ որ իրականության մեջ ճիշտ ադի գնա քեզի պիտի գեցնեմ ատ իրավիճակի մեջ որ ցուն պիտի գնաս եւ քեզի հարց տաս եւ քու ներսը կորձողություն մի դլա էտուն այն ադեն երանելի ես եւ քու ներսը բամը կփոխվի ամեն ամեն մեկը իր դեսակը մեզ անուշի գեք դուրսեն ներսը թողփոխվի ամեն հիմա եկեք իրար այդ նախ ասեմ ցեզի այսօրվա վերնակիրը ինչ է ես շապատներ առաջ կրնալ լսի որ աստեմայով արդեն միտ խոսիմ այսօրվա վերնակիրն է աստված գահարքե կուգամքը նորեն ասեմ աստված գահարքե կուգամքը այսօրվա վերնակիրն է ասի գիտեք երբ որ աստված մարդուն ստեղծեց գսե իր բաթկերով եւ նմանությամբ ստեղծեց իրեն նման ստեղծեց Եվ Աստծո մեջ գա գամք։ Աստված ունի գամք։ Գամքը շունչին պատկանող բնակավայրն է։ Շունչը հոգի շունչ մարմին չէ, շունչի մեջ գա հասկացումներ, գա գամք, գա միտք։ Եվ գամքը շատ կարևոր դեր կգրավի մարդուն յանքի մեջ։ Եվ Աստված, քանի որ ինքը ունի գամք, իրեն նման ստեղծեց իմ քույրիկիս, եւ իր մեջ նա տրավ գամք հասկացողությունը, որ ինքը ունի գամք։ Գրնալը հեջ ցանկիտ մեջ աշճապ չեր մտածած գամքի մասին այսօր պիտի մտածես։ Նայեցեք գամքը ազատություն մնե մեզի դրված, որ մեր ցանկի սահմաններում մեջ մենք մեր ուզած որոշումները առնենք։ Այսինքն քեզի դված է հնարավորություն աստված գամք, որ մեր ցանկի մեջ մեզի դրված սահմաններում մեջ մենք որոշումներ առնենք։ Ինչու՞ սկսեմ մեզի դրված սահմաններում մեջ, որովհետև գապաներ որ Մեր գամքեն դուրս է, մեր գամքեն անգախ է։ Չէ՞։ Բայց գա բաներ, որ մեր որոշման ենթակա է։ Օրինակ մտամ ցեզի աղավոր։ Օրինակ քու գամքի համացայն չստեղծեցավ քու աղեկներդ։ Ոչ ագրնաս ադի փոխել։ Բայց ցունը որոշես լավ գերագույն ու դելով աղեկները դարող չվայել։ Ճիշտ է։ As օրինակը շատ գրնա խորունկնալ, չէ՞։ Մարմինի օրինակը եթե դաս, նայեր Աստված քու մարմնի մեջ ան փածադրելի ան սահման ցևով բաներ կա մեր մարմնի մեջ եւ մեր գամքեն անգախ է ադամմենը բայց մեր գամքի մեջ բաներ կա որ մենք կրնանք օրինակ մարզան կնելը շատ լավ է մարմնին չէ օկուտ է մարմնին լավ գերագուր օկուտ է լավ խմելիք օկուտ է դուն գրնաս ադիգա լավ բայլ ադորամար գա մեր գանկի մեջ գամք որ մեր որոշման ենթակա է ադիգա լսե մեր որոշման ինչու գսեմ որովհետեւ նույնիսկ աստված չգնար որոշել որովհետեւ ադի քեզի դրված է Աստված քեզի գխրադե, Աստված գբադվիրե, բայց ցունը որոշես։ Փեն օրինաց 30 գլուխ 15-րդ խոսքը։ Փեն օրինաց 30 գլուխ 30 15-րդ խոսքեն, ոչ թե 19-ը պիտի գարտամ։ Շատ լավ սկուշ մտի գրեք ժողովուրդ ասիկա։ Գիտեք ինչպեսի խոսքի ասի, լման մեր ցանկին վերաբերող խոսքն է, որ պիտի խոսեմ այսօր։ Աստված գսե ժողովուրդին քեզի Նայե Ես այսօր ցանկն ու բարին մահն ու ճարը քու արջևդ տրի Ես այսօր քեզի գբադվիրեմ որ քու դեր Աստվածը սիրես անոր ջամփաներում մեջ քալես ու անոր բադվիրանքները կանոններն ու օրենքները բահես որբեսի աբրիս ու շատնաս եւ քու դեր Աստվածը քեզ օրտնե այն երկրի մեջ ուր բիդի երտաշ ժանանկելու համար Շառնագենք։ Բայց եթե քո սիրտը դառնա ու չհնազանդիս, հաբա մոլորելով ուրիշ աստվածներու երկրպագություն ունես, ու զանոնք ճաշտես, ցեզի այսօր գծանուցանեմ, թե անշուշտ պիտի գործվիք ու երկար ցանկ պիտի ճունենաք այն երկրի մեջ, ուր մտնելու եւ զանիգա ժառանգելու համար խորթանանեն գանցնիկ։ Այսօր երկինքն ու երկիրը վգա գբերեմ ցեզի որ ցանկն ու մահը օրտնությունն ու անեծքը ծեր արջև տրի ուրեմն ցանկը ընդրե որբեսի աբրիկ թուն եւ քուսերունդդ
Նայեցեք, գյանքի եւ փարին, ասե դես գյանքի եւ փարին, մահը եւ չարը, օրտությունը եւ անեծքը։ Ինչներ է դա քրքիր նայեք։ Աստված գսես սիրելի մարդ։ Ես քո արջևը տրի։ Ես քո արջևը տրի փարին եւ գյանքը։ Ես քո արջևը տրի մահը եւ չարը, օրտությունը եւ անեծքը։ Հիմա ես քեզ կպատվիրեմ, Աստված գսե։ Ես քեզ կպատվիրեմ փարին ընդրե։ Ինչ ըրե։ Ընդրե։ Ես քեզ կպատվիրեմ ընդրե փարին, որբեսի քեզի լավը ըլլա։ Ուրեմն նայեցեք, այսօր մենք մեր ցանկի մեջ ընդրության արժև ենք։ Ժողովուրդ, ասի գուզեմ կովդ քրես, դժվար է եւ դժբախտ է այն մարդու ցանկը, որ իրեն ցանկին դերը չէ փարին ընդրելու։ Հիմա ես քեզի բամ ասեմ, ցանոթ։ Դու դեսերը smart, որ ինքը այնպեսի ցանկ կապրի, որ միշտ գուզե իր ցերքերը ձալլե եւ ասե աստծո վրա ցկերենք։ Գամ միշտ իր ցանկի մեջը ուրիշին ուսացած է։ Գարդես այնպեսի վիճակի մեջ է, որ ինքը որոշում չունի։ Օթեն ասանք միշտ գախված է։ Հանդիպած է սանանք մարդուն։ Ասանք ինքը ընդրել չգիտեր, ընդրություն չունի։ Դուն դերևս եղած է սատ մարդը։ Բայց ես ցեզի այսօր գսեմ, որ Աստված մարդուն ընդրության արժև դրած է։ Սիրելներ, ցեզի փամը ասեմ, աս լման Աստվածաշնչյան համարը, որ հիմա գարտացինք, գրեթե չէ, մեր ցանկն է։ Ինչու՞ գիտես, որ գսե փարին եւ ցանկը, օրտնությունը եւ անեծքը եւ չարը, ասի մեր ցանկն է եւ մեր ցանկի բնակավարներն են։ Կու ցանկի ամեն բնակավարները, քանի բնակավարը փակածած է կու ցանկը։ Հաշվե ամեն մեկ իր դեսագին մեզ։ Գսե հոն քեզի համար գա փարին։ Հոն քեզի համար գա ցանկով լի։ Հոն քեզի համար գա օրտնություն։ Բայց դուն որ մեկը գնրես։ Ար ամեն ցանկդ քո արժևդ հիմա, գեցիր հայելին արժև հիմա, զադե քո ցանկդ ամեն դեսագով բնակավարներով ընդանիքդ կմտնես ուրդեն գել լշեմ գիդեր։ Եվ նայր, թե Աստված հոն քեզի համար ունի բարին, հոն քեզի համար ունի ցանկով լեցուն ամեն բան եւ քեզի համար ունի օրտնություն։ Փայծը ամենակարևորն է դու։ Հիմա նայեցեք, ես ցեզի փամովիցեմ, որ մեծ հարցիմը պատասխանն է։ Այսօր ժողովուրդը ընդհանրապես շատ գեցած է այդ հարցին արժև, թե ինչու ասան գեղավ։ Թե ինչու անան գեղավ։ Է ուր է Աստված։ Է անանք չեր կրնարելալ, է բախտիսնա է։ Անդեր գարձես, անդեր են իրենք, օթեն գախված եւ ցանկը ուր գուզե հոն կդանի իրենց։ Բայց իրականության մեջ անանք չէ, որովհետեւ Աստված գսես սիրելիս, գա քեզի համար հետեւյալը, փարին եւ չարը, թուն ընդրե։ Բայց Աստված գսես ժողովուրդը քիդություն չունենալու պատճառով գործան վեցավ։ Եվ այսօր ժողովուրդը, որովհետև Աստծո գիտությունը չունի, գնդրե չարը եւ գժարանքե չարը եւ հետո գսե ինչու։ Ես կուզեմ քեզի ասել, որ Աստված դրած է մեզ իրավիճակային մեջ, որ մենք ընդրության արժև ենք։ Ամեն։ Հիմա երբ պատմությունը մի դարձանք Մարգոս ավետարանի մեջ, Մարգոս 10:46-51 հետաքրքիր պատմությունն է, իրար հետ եկեք գարտանք։ Ես գիտեք ինչին հավատացած եմ այսօրվա խոսքին իմ վրա։ Գրնակ ու ներսդ բժշկությունները լալ, գրնակ ու ներսդ ազատակրումները լալ եւ գրնակ ու ներսդ խաղաղություն կալ։ Հիմա գնա այս ինչպես։ Եկեք իրար հետ գարտանք։ Մարգոս 10:46-ն։ Կխնդրեմ բոլորդ գետրոանակ սիրեներ։ Նայեցեք։ Եկան Երիքով։ Երբ Երիքով են գելեր աշակերտներով եւ շատ բազմությունով, Դիմեոսի որդին գույր Բարդիմեոս ջամփունքով նստեր էր մուրալու։ Երբ լսեց Հիսուս Նազովրեցին է, սկսավ աղաղակել ու ասել. Հիսուս, որդի Դավթի, ողորմե ինձի։ Շատեր կհանդիմանային զանիկա, որպեսի լրե։
Բայց Անիգայել ավելի գաղաղակ էր, որդի տավթի, ողորմե ինձի, կպատկերացնեք ինչ կլահոս, գույրմը նստած Հիսուսը գանցնի։ Եվ հանգարց գլսե, որ Հիսուսն է, ինքը լսած է, որ Հիսուսը բժշկող է, չէ, ինքը գույր է։ Հիմա նայեցեք, Հիսուս գանք առնելով, ասավ, որ Զանիգա գանչեն։ Նայեցեք, ուզեմ ոսս կուշանակ, ով գանք արավ, Հիսուս։ Նույնիսկ Հիսուսին շուրջ աշակերտները գանդիմանային գսե, որ լրե, լրե։ Հիսուս գսե, ինքը գանք արավ, անցամ Հիսուս։ Հոն մեկը չի գտնվեցավ աշակերտներն, որ ինքը բերեր, չեմ գիտեր ինչու։ Հիմա նայեցեք, ասի աղավոր պամմներ, ասեմ ձեզի, Հիսուս անցամ գանք կարնե, երբ տուն խոսիս, երբ տուն գանչես իրեն։ Մեկա թիմա պատկերացուր իրավիճակի մի մեջ ես, Հիսուս սիր չէ, միշտ ասի հիշե, երբ գանչես, ինքը գգենա, ինքը գանք կարնե, եւ քո աղաղակի դականչ կուտա։ Լսեցեք, աս մարդը լավ իրավիճակի մեջ չեր, ասեմ ձեզի, ինքը հոս իրար հետ հավաքված սանք չեր պարապաներ, որ ամեն բան լավի պես չեր, ինքը գույր վիճակի մեջ ճամփան նստած էր, ոչ սկացումները նորմալ, ոչ կյանքը նորմալ, գույր, գիտես շատ դժվար պամմն է, չէ, գույր, մութ է ամեն, եւ Հիսուս կանցներ, գիտես ինքը խառնված վիճակի մեջ, Հիսուս պարզապես թավթի որդի, թեև մեկը իրենական չի դվավ, կամ շատեր լսեցին, բայց փորձեցին լրացնել, գրված է Հիսուս կանք արավ։ Ինչ պատկեր է, դի մեկ հատ մտածեք։ Ինչ պատկեր է մտածել տուն, ովև մեկ ի վիճակի մեջ Հիսուս գսես, եւ Հիսուսը կանք կարնե քեզի լսելու։ Եվ Հիսուսը հոս ներգա է։ Հիսուսը հիմա մեր մեջ է։ Հիմա նայեցեք, գանչեցին գույրը ուսինանոր, կաչ եղիր, ելիր քեզ գգանչե։ Անիգա իր հանտերցները ծկելով, հանտերցը ծկելով ելավ ու եգավ Հիսուսին։ Ժողովուրդ, շատ գուզեմ լսեք ինչ եղավ։ Եվ Հիսուսը սավանոր, ինչ գուզես, որ քեզ ենեմ։ Ինչ գարձես անդրամապանական է, չէ։ Նայեցեք, Հիսուս գույրին առջև գեցած գարձն է իրեն, գսե ինչ կուզես։ Հիմա նայեցեք ինչ կլա։ Գույրը ասավ, Ռաբունի, այսինքն վարդապետ, գուզեմ, որ աչքերը սպացվին։ Գիտեք Հիսուս ինչ արավ։ Իր գամքը ուզեց գիտնալ։ Ինչ կուզես։ Ինչ կգամենաս։ Հիսուս շատ լավ գիտեր, որ ինքը գույր էր։ Բայց Աստված գուզե համապատասխան աշխատել մեր գամքի համաձայն։ Ինչ կուզես, գույրիկ։ Հիսուս գանք արավ, ասավ, ինչ կուզես։ Ես գիտեմ, որ դու հիվանդ ես, բայց մեկ հատ ես քեզ հարցնեմ, նախ դու ինչ կուզես, դերևս ուրիշ բան կուզես, դերևս փող կուզես։ Որդե մարդ ուներ գամք, կհասկնաք, չէ՞։ Մարդը ուներ գամք, որ ադոր հիման վրա որոշում պետք էր առներ, Հիսուսը առջևը կանգնած, գսե ինչ կուզես։ Սիրեներ, Աստված մեր գամքը հաշվի առնելով կաշխատի մեր հետ։ Աստված մարդոց գամքը հաշվի առնելով կաշխատի իրենց հետ։ Դու մի դասկնաս, որ դու էյակ ես, այս մոլորակի մեջ միակ էյակն ես, որը ստեղծված ես Աստծո պատկերով եւ նմանությունով, եւ դու բնություն ունես, որ Աստվածային է, եւ քո մեջ դա գամք, որ դու պետք է գիտնաս ինչ կուզես։ Եվ Հիսուս կանք առնե, գսե, գույրիկ, ինչ կուզես։ Նայեցեք, սիրեներ, երբ մեր գամքը, ասի դերմը քրե, երբ մեր գամքը գմիապանի Աստծո գամքի հետ, մենք պայման ունենանք այդ ժամանակ հրաշներ տեսնելու։ Գիտեք ոս ինչ եղավ։ Եկավ Աստծո գամքը,
որ Հիսուսին մեջն էր, չէ՞։ Հիսուսը ինքը խոսքն էր, գենթանի խոսքը ասո, ողջ, որ ինքը գգա մենար բժշկվի։ Ինքը եկավ, ինքը ասո գամքն էր եւ հարցուց, ինչ թուն ինչ կուզես։ Եվ ասավ, ես տեսնել կուզեմ, ես բժշկվել կուզեմ։ Ինքն էլ միապանեց իր գամքը Աստծո գամքին հետ, որովհետեւ Աստծո գամքն էր իր բժշկվելը եւ Հիսուս բժշկեց իրեն։ Այսօր մեր ցանկերում մեջ այդ անգամ հրաշքներ չենք տեսնել, որովհետև մեր գամքը միապան չէ երկնավոր հորը գամքին։ Որովհետև շատ ադեններ մենք վիճակի մեջ ենք, որ ինչ կուզենք, ադոր բադասխանը չունենք։ Դունգ պատկերացնես, ասա մարդը այդ հարցումին արժև գենար։ Ինչ ինչ կուզես։ Չէ, ես բամ մգա կուզեմ, ես կուզեմ բժշկվել։ Եվ այսօր ես քեզ ասեմ, Հիսուսը գեցած է քու արչև եւ քեզի գսե ինչ կուզես։ Ես հիմա չեմ սերգոր, որ Հիսուսը գեցած է քու արչև քեզի օրտնելու համար, գսե գոր ինչ կուզես։ Չէ, ընդանաբես աս կյանքեն ինչ կուզես։ Ինչ կուզես։ Եվ ասի մեկ օրինակ էր, տեսակ։ Եվ այսօր մեծ շատ օրինակներ կա, երբ Հիսուսը գանկնի իր վիճակի մը արչև, գիտնալով ինչ է իր վիճակը, եւ գիտես Հիսուսի մասին գրված է, որ ինքը մարդուն սրդեն չելած խոսքը ինքը գիտե եւ իր մտածումները կճանաչնա։ Բայց աս իր գեցվածքը գծսնե, որ Աստված սիրելի եղբայր եւ քույր գահարցնե կուգամքին մասին։ Եվ գուզե գիտնալ կուգամքը, որ կուգամքի համեմատ շարժի կու հետ։ Ես իմ ցանկի մեջ բաներ կհայտնաբերեցի, եւ ասկարոզեմ վերջ ես շատ օրտնված եղա, որովհետեւ նոր չեր աս միտքը, բայց որ չա բեգար։ Ես հայտնաբերեցի, ասանք, որ շատ ադեններ մարդը գլա իր վիճակի մեջ, ատ իր վիճակին համար կբայքարի, ատ իր վիճակին մեջ ինչ մարդահարավեր կա, թե մարդեմ գտնե։ Բայց դեր մը բղդոր փամ մը գլա, գիտես ինչն է, որ ինքնա չգիտե որ ինչ կուզե գոր։ Ինչ կուզես գոր։ Ինչ է գամքդ։ Ինչ կգա մենաս։ Շատ ադամ, շատ ադեններ չի գաբադասխան, գիտես ինչու, որովհետև դու չես գիտե որ ինչ կուզես։ Ինչ կգա մենաս, հարցուց չէ։ Ամեն։ Սիրեներ, մարդ արարածը ընդհանրապես խնդրեմ չուներ, գադարելության մեջ ստեղծվեցավ։ Մինչև այն ժամանակ, ասեց, մինչև այն ժամանակ, երբ մարդը իր գամքը շեղեց Աստծո գամքին անանազանդելու։ Ամեն բան գադարյալ էր, եթե իմ վարդեզի մեջ, մինչև այն ժամանակ, երբ մարդուն գամքը եւ Աստծո գամքը շեղվեցան։ Ադորամար Աստծո գամքն է այսօր իր միածին որդու միջոցով, որ յետ դարձյալ մարդուն գամքը միապանե իր գամքին հետ։ Քանի որ նայեցեք, մարդը անգում ապրեցավ շեղելով իր գամքը Աստծո մե, անանազանդելով իրեն, ինքը անգում ապրեցավ։ Անգում ապրած, անգում ապրող աշխարհի մեջ կա ունենք հիմա մենք։ Ադորամար Աստծո ծրագիրն էր, որ Հիսուս Քրիստոսը ուղարկա այս աշխարհ, որպեսզի յետ Աստծո գամքը եւ մարդուն գամքը միապանեն։ Որպեսզի մարդը արիտ ունենա յետ ասելու, դեր ես կուզեմ յետ վերադառնալ յետ քո գամքին։ Բայց մեկը չի գար, որ աթքինը գրնար վճարել, բայց Հիսուսի թանկ արյունն էր ադի։ Դուք ասոր խորոնգության մասին կուզեմ լավ մտածեք։ Մարդու գամք, քո գամքը Եվ Աստծո գամքը։ Լսե, Աստծո գամքը ամեն քու ցանկի բնակավարներու մեջ, եւ քու գամքը քու ցանկի ամեն բնակավարներու մեջ։ Ինչ կուզես։ Դու նսելիք ունես։ Դու ինչ կուզես։ Դու նեսել Աստծո գամքը լա, այո, դու Աստծո գամքը լա, բայց նաեւ քու գամքդ ինչ է։ Արդյոք քու գամքդ միապան է Աստծո գամքին, թող լա Աստծո գամքը։ Բայց գլա, այո, երբ քու գամքնալ
միապանե Աստծո կամքինդ։ Գիտես մենք ինչ կհաղորդենք։ Կսենք Հայր մեր, որ երկինքն ես։ Քո անունդ սուրբ լա, քո թագավորությունդ կա, ինչպես երկնքի մեջ, այնպես էլ երկրի վրա։ Հայր մեր, որ երկինքն ես, քո կամքդ լա։ Հիմա Աստված իր կամքը որոշեր է, գեցածը քո առջև գսե, իսկ դու ինչ կուզես։ Երբեք իր կամքը ստիպող Աստված չէ ինքը, որովհետև դու ռոբոտ չես։ Դու մարդ ես, ստեղծված Աստծո պատկերով։ Եվ հիմա նայեցեք։ Ձննդոց 3-րդ գլուխ 6-րդ խոսք։ Քիչ մի շարունակենք մտնել աս ամեն ինչի մեջ։ Որու հետաքրքրեց աս ամեն ինչը։ Գիտես, մտածելու դեր գուտա։ Ձննդոց 3-րդ գլուխ 6-րդ խոսք։ Ով է գինը։ Եվ նայեցեք ինչ եղավ։ Գինը տեսնելով, որ ձարը աղեկ էր գերագուրի համար եւ հաջելի աչքերուն ու պապակելույ իմաստուն ընելու համար, արավ անոր բդուղեն ու գերավ։ Եվ իր երգանն ալ տվավ եւ անիգայալ գերավ։ Ինչ եղավ։ Աստվածը սեր էր, չէ՞։ Աթամ եւ Եվամիան ասարեն մի ուդեք։ Հոսե դակրկիր բամ մի եղավ, գսե Եվան արավ բդուղը, որովհետեւ հաջելի էր աչքերուն իմաստուն դալու եւ հարմար ուդելու։ Հիմա ժողովուրդ գուզեմ սկուշ նայեք, իմ գետրոնացումը հիմա Եվան միջի լա, այլ Աթամը։ Գիտեք ինչ եղավ։ Եվան շեղեց իր գամքը արնելով բդուղը, քնած հրամցուց իր ամուսինին, իր գողագիցին, երգանն ալ տվավ եւ անիգայալ գերավ։ Աթամ իր գամքը հնազանդեցուց գնոջ։ Քո գամքը, ես հիմա քեզի հարց կտամ, իսկ քո գամքը թուն որու կհնազանդեցնես։ Աս ամեն բատմության մեծ խնդիրն էր, որ Աթամ հնազանդեցուց իր գամքը, սեդս գամքը։ Հեչ քեզի համար սովորական բանը թողչելա քո գամքը։ Աթամ իր գամքը հնազանդեցավ իր գնոջ։ Ինքը գրնար ինչ սեր, գիտես։ Ոչ գրնար։ Ոչ, ադի Աստուծո մեջ է, ադի բեք չէ ուդեմ։ Աստված ինձ իսավ բեք չէ ուդեմ, ես միչի հնազանդիմ քեզի։ Ինքը գամք ուներ։ Բայց ինքը իր գամքը հնազանդեցուց իր գնոջ։ Ես հիմա քեզի հարց կտամ, սիրելի եղբայր եւ քույր։ Քո գյանքիդ մեջ քո գամքը որու կհնազանդի։ Շատ խորունգ է, գիտեմ։ Որովհետեւ քո գյանքը մեկ բնակավայր չունի։ Քո գյանքը ունի շատ բնակավայրներ եւ այսօր հարցման նշան է ասի քեզի։ Հիմա ես այնպեսի փամը միտանամ հայտնությունը, որ շատ գահավադամ օրտնված վիդելաս։ Երեք փորձություն, ասեդս երեք։ Երեք փորձություն կա քո գյանքի դեմ, որբեսի քա եւ քո գամքդ հնազանդեցնի ադոր, որ աստուծո մեջ շեղիս։ Երեք փորձություն։ Ես ադոնց մասի միտ խոսիմ հիմա։ Առաջինը սատանան, երկրորդը մարդը, երրորդը թուն։ Թուն կցանցությունները եւ թուն։ Ինչն են գիտես։ Նորեն ասեմ, երեք տեսակ փորձություն, որ կուքա քութուրը զառնելու, որբեսի Աստծո գամքեն շեղեք եզի։ Եվ ես հիմա երեք աստվածաշնչյան համար պիտի գարթամ, պիտի տեսնեք։ Առաջինը Մատթեոս Ավետարան 4-րդ գլուխին 8-րդ խոսքի մեջն է։ Երեք հատնալ Հիսուս Քրիստոսի օրինակներն են։ Հիսուսը երեք տեսակ փորձություն վերաբերեցավ։ Երեք տեսակ բան Հիսուսին դուրս արգավ, որովհետև Հիսուս իր գամքը խոնարեցնե ոչ թե Աստծո առջև, այլ աս երեք բանի առջև։ Մեկը սատանան էր, մեկը մարդն էր, մեկը ինքն էր։ Հիմա գսես ինչպես ինքը, հիմա գտեսնես։
Գարտամ Սատանան նորեն արավ հանեց Զանգա խիստ բարձր լերան վրա եւ ցծուց անոր աշխարի բոլոր թակավորությունները ու անոնց փառքը ու սավանոր ասոնք ամենը քեզի պիտի դամ եթե ինաս ինձի երկրպագություն ունես Հիսուսին ինչ պատասխանեց ասավ Եդիսկնա որովհետեւ գրված է միայն Կուդերաստուծույթ երկրպագես եւ միայն կուդերաստուծույթ ճաշտես Արաջին փորձություն Եկեք խոսենք ինչ մասոր մասին Այսօր Մարտիկ Փարքերով Լիգանքեր Գաբրին որը աստուծ մեջ է այլ հրամցված է սատանային Եվ այսօր երբ որ մարտը իր գամքը կխոնարեցնե սատանային Եվ իր գամքը գշեղա աստուծ մե ինքը ածանածը պիտի հնցե եթե դարձի չիկա Հետս գրնաս մտածել Հիսուս Քրիստոսին առաջարկե գոր սատանան որ այս աշխարհը իմն է եւ աս ամեն ինչին փառքը քեզի կուտամ եթե ինձ երկրպագություն ունես Հիմա Քրիստոսը խաչին վրա ամեն իշխանությունը արավ սատանային ցերքեն բայց Տեր սատանան երկրի վրա է Եվ անոնք որոնք իշխանություն գուտան իրեն ինքը միան անոնց վրա իշխանություն ունի։ Հոս իր ներ ամբողջ փառքը իշխանությունը երկրի վրա։ Հիսուս խաչին վրա արավ իր մե։ Բայց այսօր ինքը դեր գա եւ մարդիկ եթե դան իրեն արիդ ինքը իշխանություն ունի, որովհետեւ մարդը ունի ազատ գամք։ Եվ ահավասիկ մեծ փորձություն, որ գրնա քալ քեզիսել։ Քույրիկ Աս ամեն փարքը, աս ամեն բադիվը, աս ամեն զապարությունները քեզի կուտամ, բայց աս անգրե։ Աստված ինչ ասավ, «Գյանքը եւ մահը քո արժեւը տրի, ընդրե»։ Հոս կանգնած ես տուն քու որոշման հետ։ Միայն տուն։ Աստված իր բադվերը ասավ, «Սատանան հրամցուց հիմա տուն գեցած ես»։ Ինչպես որ Աթամ գեցավ նույն իրավիճակի մեջ։ Բայց չսավ ոչ։ Ադոր համար գաղաղագեն կսելով գարտացեք Աստվածուն, չլեցվեցեք Աստծո խոսքով։ Աղոտ քրեք, որ Աստված ցեզի հայտնե Աստխոսքը։ Ես ցեզի բանում ասեմ, Աստված եթե չհայտնե Աստխոսքը ցեզի, Աստխոսքը դուք պատմության մեջ կրնաք կարդալ։ Ես ձեր յանքերը չի փոխվի։ Բիդի խնդրեք, որ ծիրոջ հոգին, որ հեղինակն է ասկիրքին, ցեզի ինքը հայտնություններ դա։ Ես ամեն առաջ որ գարտամ գսեմ Սուրբ Հոգի, կխնդրեմ բաց միտքս եւ ինձի հայտնություններ դուր սորվեցուր ինձի։ Ադորամար դունիերբ գլեցվիս Աստծո գիտությունով, Աստված գսե չարը եւ բարին այնադեն գիտես զանազանել։ Գիտես զանազանել Աստծո փառքը եւ սատանային փառքը։ Գիտես զանազանել օրտնությունը եւ անեծքը, որ մեկը ընդրեմ, ընդրության արժեւ եմ։ Գամքդ, որ ուղու հնազանդեցնես։ Ամեն։ Երկրորդ օրինակ։ Հովաննես ավետարան 6:38։ Հիսուս Քրիստոսը ասանք փամմասավ նայեցեք։ 6-րդ գլուխ 38-րդ խոսքը։ Wasen Sie, ես երկին քենիչա, ոչ թե իմ գամքը սնելու, հաբա անոր գամքը, որ զիս խրգեց։ Հիմա մեկ այդպես մտածե, մարտոսմով շրջապատված շատ մարդիկ փարավորեին իրեն, գծապարեին իրեն, շատ մարդիկ գկարգոցեին իրեն։ Հիսուս Քրիստոսը երկրի վրա շրջապատված մարտոսմով Հայրուր դեսակ ցայն Հայրուր դեսակ իրավիճակ Բայց Հիսուսը գիտես ինչ կսե Կսե ես եկա այս աշխարհ որովհետև իմ հորը գամքը կատարեմ Ինքը ոս որդի թիրքին մեջներ չէ այսօր ցունալ որդին թիրքին մեջնես Եթե ընդուներես Հիսուս Քրիստոսին որովհետև կուդերդ Աստված գսե իշխանություն ունի սկոչվելու Աստծո որդի Եվ նայր Հիսուսը շրջապատված այս ամեն ինչով Մեկ կողմեն մարդոց կողմեն շրջապատված փարքով շատ զապարաղ գարերն
մեկ գոմեն իրեն քարգոզող ուզող։ Իր մդերիմ աշակերտը Պետրոսը երբ լսեց պիտի խաչվի ինքը, սա ով քեզի խաչե։ Սուրը ցերկս է չեմ ցկեր։ Հիսուսը գիտեր իր հորը կամքը։ Սա վիդիս կնա սատանա, որովհետև դու մարդոց բաները կմտածես եւ ոչ թե Աստծո։ Եվ Հիսուս կսե ես գնայեմ հայրս ինչ կնե, ես նույնը կնամ։ Իսկ դու որու նմանվելու համար կան չվերես կսե Աստված Հիսուս Քրիստոսին։ Որ գնայի երկնավոր հորը կամքին եւ այդպես գաբրի այս երկրի վրա։ Հիսուս մինչեւ քեզի բան ասեմ, Հիսուս մինչեւ ամենամարդուն դգար գդերեն դեմը գտնա։ Գսե եթե քո մայրդ ինձ մի ավելի սիրես, ինձ արժանի չես։ Եթե քո զավակդ ինձ մի ավելի սիրես, ինձ արժանի չես։ Այսինքն, եթե քո գամքը թնազանտեցնես քո մամայիդ համար, զավակիդ համար, իմ գամքեն հերու, դու ինձ արժանի չես։ Կան իմ գամքը սե Աստված գսե, որ մի այն քեզի համար օրդնյալ է։ Եվ ես եմ, որ գսե Աստված, մի այն, որ գիտեմ քեզի համար իմ ծրագիրս բարորության եւ ոչ չարիքի։ Քու երկրավոր հայրդ եւ մայրդ, քու երկրավոր զավակները չեն գիտեր, բայց Աստված գիտե այն ծրագիրը բարորության եւ ոչ թե չարիքի քեզի համար։ Ադոնամար Հիսուս Քրիստոսը գադարյալ օրինակ մարդոց մեջ շրջապատված, ինքը մեծ փորձության արժե վեր, գիտես չէ, մարդոց 100 տեսակ ցայն հանգարտ շեղեր իր գամքը։ Գսես եկա, որպես իմ հորս գամքը գադարեմ։ Գրնաս ապրիլ ամսի գյանքով, որ փնդրես ինչ է Աստծո գամքը ամեն իրավիճակի մեջ։ Ուրիշտեղ ինչ կսե, մի վստահեր քո հասկացողությանը գսե, չէ, բայց աբավինիր ամեն ժամանակներդ մեջ աբավինիր քու դիրոջը։ Ինչը ցելգուզե, ամեն ժամանակներդ մեջ փնդրե դիրոջ կամքը։ Քու հասկացողության մի վստահեր։ Քանի գրնաս շատ անգամ շիդա գրնալ, շատ անգամ ոչ, բայց Աստծո կամքը միշտ քեզի համար օրդնյալ է։ Միշտ քու զավակներու համար օրդնյալ է, միշտ օրդնյալ է։ Բարք Հիսուսին։ Բարք Հիսուսին։ Եվ, օ, եւ հիմա երրորդը։ Երրորդը ունես։ Երրորդ փորձությունը, որ քու թուրդ գուզես առնել, որ դու Աստծո կամքեն հրաժարվես, որ քու կամքդ քու քեզինը անես։ Գսես ինչպես դու ուրդեմ բերիր այդ օրինակը։ Հիսուս անցամ փորձվեց ավադոր մեջ։ Հիսուս անցամ փորձվեցավ Գեցեմանի բարձին մեջ։ Ղուկաս ավետարան 22-րդ գլուխ 42 խոսք։ Հոսիմա ոչ սատանան, հոսիմա ոչ մարդիկ, բայց Հիսուսը Գեցեմանի բարձին մեջ մինակ աղոտ կնե։ Եվ նայեր ինչ կսե։ Ղուկաս 22:42։ Շնորհակալ եմ քո ներկայության համար, Սուրբ Օգի։ Ու գսեր։ Հայր, եթե գուզես այս խավատը ինձ մե անցուր, բայց ոչ թե իմ գամքը սաբա քո գամքը դլա։ Հայր, հոգիս մահանալու չափ դրտմած է, ուրիշ բարերով իմ անցը օքեյ չէ, իմ անցը մահանալու չափ դրտմած է աս իրավիճակին արչև, խաչը դանող իրավիճակին արչև, անցս դրտմած է, անցս հոգնած է, անցս մահանալու չափ դրտմած է։ Իսկ դու ես ունենար յանքիդ մեջ իրավիճակներ, որ գիտես այն ճանապարը, որ դեպի հաղթանակ կդանի, բայց հոգնեցուցիչ է շատ անգամ։ Գիտես այդ ճանապարը, որ պիտի բերեր բրկություն, պիտի բերեր գյանք, հաղթանակ։ Ինչներ Աստծո կամքներ, այդ ճանապարը, որ Աստծո կամքներ, շատ անգամ քեզի համար դժվար է։ Սկացումներդ, քո փապակներդ, քո կամքդ, բայց որ դու այդ կամքդ խոնարեցնես Աստծո կամքին առջև, ահա վասիք հոն գահտես քո անցիդ։
հոս Հիսուս պայքար դարավ, ասե իր անձին հետ։ Հոս առիթ մներ Հիսուսին համար, փորձության, գիտես ինչ վիճակ էր, որ հանգարձեր դերես հայրես կհրաժարվիմ։ Բայց բարերը լսեք, ոչ թե իմ գամքը, ինչու գամք բարը կործազեց, գիտեք, որովհետև կյանքիդ մեջ ամենամեծ դեղը գրավող բաները մեկը քու գամքն է, ինչ կուզես, ինչ կուզես, թունգը որոշես։ Հիմա Հիսուս կսե, ոչ թե իմ գամքը ըլլա, ես գամք ունիմ, բայց ոչ թե իմ գամքը ըլլա, Հաբակուկ գամքը ըլլա։ Եվ ինչ լավ գիտես, խոնարեցուց իր գամքը և գրված է զորություն եկավ իր վրա։ Եվ ես քեզ հիմա քաղտիկ մտամ, ամեն ժամանակ, երբ տուն դգարացած ես, հոգնած ես, դրտմած ես, բայց գիտես, որ ադ է ճանապարը, որ կդանի իր գամքին, ես քեզ քաղտիկ մտամ, խոնարեցուրք ու գամքդ իր գամքի առջև երկինքեն զորություն կստանաս։ Դիրոջ շնորհք ու գուկա և զորություն կստանաս, որպեսզի այդ ճանապարհը երթաս։ Այդ ճանապարհը անցնիս զորությունով և փառքով։ Ասի քաղտնիք է քեզի։ Ամեն ժամանակ, երբ դժվար է, երբ ձանր է, ավելի խոնարեցուր գամքդ իր գամքին։ Եվ գսե Հիսուս զորություն արավ։ Զորություն ու կավրատ։ Եվ տունած ճանապարհը կանցնիս իր շնորհքով։ Գիտես ինչ խորունգ է աս արդայությունը իր շնորհքով, շնորհք, որը կզորացնե մեզի։ Բողոս Արաքյալը գսե, երբ ես դգար եմ, այն ժամանակ զորավոր եմ։ Գիտես արդեն մեր ոչ ուժով է, ոչ մեր կարողությունով։ Մենք որպես մարդիկ, ով ենք, որ թիմատրենք, գիտես, հոգևոր այս թիմատրություններն ու պատերազմները, դիրոջ հոգին մեր վրա է, որպես իր շնորհքով անցնինք և ոչ թե բարձրապես անցնինք, այլ հաղթական ձևով անցնինք, փառքով անցնինք։ Ամեն, ամեն, ամեն։ Եվ հիմա սիրելիներ, ասի երեք օրինակները որ տվի, դուք կտեսնեք Գեթսեմանի վարդեզի մեջ նույնը, երեք օրինակները։ Սատանան եկավ, փորձեց Եվային, Եվան խաբվեցավ։ Եվան հրամցուց Աթամին, Աթամ մարդեն խաբվեցավ։ Եվ երրորդը, Եվան ինքը նայր ինչ ասավ։ Նայր ինչ ասավ։ Հաջելի է աչքերուն, պապակելի է իմաստություն դալու, և նայեցեք սկիզբեն արդամ, գինը տեսնելով, որ ձարը աղեգ էր գերագուրի, համար և հաջելի աչքերուն ու պապակելի իմաստություն ունելու, իր անցներոն, իր անցը պապակեցավ ադոր գահասկնակ չէ, իր գամքը խոնարեցուց իր պապակին, որ հաջելի էր լա աչքերունը, լա գերագուրի համար և լա իմաստություն դալու համար։ Երեք փորձություն Գեթսեմանե վարդեզի մեջ, Սատանայեն, մարդեն և իր անձեն։ Բայց, աս ամեն ինչի մեջ, Աստծո արդարությունը ուր է, գիտես, Աստված հայտներ էր իր բարի կամքը, մարդը չնդրեց։ Այսօր նույնպես մեր կյանքերում մեջ կլա։ Աստված գսե, իմ կյանքը քեզ համար բարի է, հաջելի է և կատարյալ է։ Քո առջևդ տրաձեմ, ընդրե։ Ընդրե։ Եվ ես հիմա մեկ հատ մեր կյանքերուն մեջ դեղ մպիտի մտնեմ, բնակավայրներ մպիտի մտնեմ, որ իրական գուզեմ աս մի քանի վարգան ալ ավելի զգուշությունով մտի գնես։ Խորունգ է, բժշկություն բերող է, ազատագրող է, աս վարգանները։ Առաջնորդ է դեր տուն։ Հիսուս գեցավ գույրին առջև, ասավ ինչ կուզես։ Ինքը ֆիզիկապես գույր էր։ Բայց դուք գիտեք, որ այստեղ նստած եք, և դուք ներսերը, ձեր ներսերը մարդիկ կան, որ վերքեր ունիք։ Ֆիզիկական
գույրեր, հիվանդեր։ Բայց դուք գիտեք, որ այսօր հոս նստող մարդիկ, մեզի դիտող մարդիկ, դուք ներքին վերքեր ունեք։ Դուք դեպքեր եւ պատմություններ ունեք ձեր յանքի մեջ, որ չեք մխիտարված։ Դուք վերքեր ունիք, որ մեկը լուրջ ունի հատ կմիան Աստված։ Եվ այդ վերքերը օրեոր ցեզի գտան չեք որ։ Դուք մխիտարության գարիք ունիք, բայց չեք մխիտարված։ Բայց ցեզի բան ասեմ։ Աստված կգամենա, որ բժշկվիք, բայց հարց մը գա, որ ես հոգիս մեջ կսկամ եւ դիսեմ։ Դուք արիթ չեք դարգոր Աստծո, որպես ինքը բժշկեցեզի։ Հոստեղ մարդիկ կամ մխիտարության բագաս ունեն։ Լսե, Հիսուսը գեցած կսեք, որ կեզի ինչ կուզես։ Դուք գիտեք, որ ձեր յանքերում մեջ ինչու մխիտարություն չեք ստանա շատադեններ։ Գորուստ մու ունեցաք, չէ՞։ Մխիտարված, պետք է մխիտարվիս, գորուստ էր, ցավ էր, ծանր էր, ծանր էր։ Ես ես իսեմ շատ անգամ դուք ինչու չեք մխիտարվել, որովհետև Աստծո արի չեք տար, որ մխիտարվիք։ Դուք այդ մեխկանալիք վիճակի մեջ կմնաք եւ ադի սատանան կխապեց ձեզ յադորումով։ Հիսուս գայնած քո արջև գսե, ինչ կուզես, ասանք։ Դուք գիտես ինչ կնես։ Շատ ադեններ։ Ես իրավունք չունեմ ամենուտ համար խոսելու, բայց ես հոգիս մեջ կսկամ գա այդ իրավիճակի մեջ եղոները։ Բայց սատանան գիտեք ինչ վիճակի մեջ կուզեց քեզ իսկել։ Մեխկանալիք վիճակի մեջ։ Իդ որբեսի քու դերդերով եւ ցավերով ապրիս։ Դուք պիտի հասկնաք, որ Աստված կգամենա բժշկել, բայց ցեզի արջև գեցած կսե ինչ կուզես։ Հարց գիտես ուր ես հիմա։ Հետեւյալն է. կուզես բժշկվել։ Գրնալ ալ տունին ձեզ ինչ գոբիթ հարցում էր ադի վստա, ով որ հիվանդ է կուզե բժշկվել։ Ոչ, քեզի բանը ասեմ, Հիսուս չեր արցներ եթե անանգե։ Գապամ մոս նուր պամը որ քու ներսի գամքն է որ դու գուզես մխիտարվել գուրի գուզես մխիտարվել այդ ժամանակ երբ ես գուզեմ Հիսուսն ա գտնե ձեր կգսե ես ա գուզեմ մխիտարվել գուզես բժշկվել գուզես դու գուզես չէ՞ դու գուզես մնալ ասյանք ած ծավերով ես քեզի կպատվիրեմ գսե Անդրե պարին Ես քեզի կպատվիրեմ որ անդրես բայց Թուն մի դանդրես գուզես բժշկվել Այո դեր Ես ակուզեմ բժշկվիս բժշկվիր Բայց երբ մենք չենք ուզեր դժվար է Երբ մենք չենք հասկանար որ Գիտես ամեն հարցը ուր է շատ անգամ ես Գավադամ ամենամեծ հարցը ասե, չենք գիտեր ինչն է իր կամքը մեզի համար, ասե։ Շատ վարժվեր են կներեք ցավով գսեմ, որ շատ վարժվեր են գսելու ամեն հալելույա։ Գիտես կամքը ինչ է իրական։ Իրական գավադաս։ Աստված բժշկող Աստված է ամեն։ Իրավ։ Իրավ քեզի համար բժշկող եղեր ինքը։ Իրավ ինքը բժշկեր է քեզի։ Իրավ սերես իրեն գուզեմ։ Մեր Աստված մխիտարող է, ամեն։ Իրավ։ Իսկ դու մխիտարված ես։ Աստված գուզես դուն։ Ժողովուրդ խորունք բան մնա ասի, հասկացեք։ Հոս է, հոս։ Շատ ինձ զարմանալի է։ Ինչ կուզես գսե։ Շատ-շատ զարմանալի, ես գրնամ մտածել մինչև վաղարդու, ինչպես է, ադի ինչ էր ադի։ Ինչ կուզես։ Գույրի ինչ կուզես։ Պատկերացնես։ Գույր ասան կեգերը մարդը։ Հիսուս անսկամ էր որ ինչ կուզես ասա։ Փամ մը գա մեջ, քախտիկ մը գա։ Ես փամ մը գա գուզեմ որ իստուն։ Ասի մտ կերինտ բայցե կխնդրեմ ձեզ մե։ Գուզես բժշկվել քույրիկ։ Աստված կգա մենա։ Բաց իրդդ։ Գուզես մխիտարվել։ Աստված կգա մենա։ Մխիտարվիր։ Արի դուր որպեսի մտնե։ մտնե Եվ ես ցեզի բանը ասեմ ծեր ամենամեծ ճշտամին դարձած է ծեր անցյալը Որտեղ ծեր անցյալի վերքերը արած նստած եք եւ այդ վերքերում վրա ամեն ժամանակ գարձես մեգը հայրեն բառը չեմ գիտեր բայց լեմունգը կմեգոր
Գիտես որ չոպ գայրի կամ աղ գցանեգոր։ Ադիա սադանային թերն է։ Հիսուս կսե գուզես բժշկվիլ։ Վերջ, ալ վերջ, ես կբժշկեմ գեզի։ Ձեր ամենամեծ ճշտամին դարձած է ձեր անցյալը։ Որովհետև մեր ամենամեծ ճշտամին սատանան մեր անցյալը կկործածե որպես մեծ զենք իր ձեռքերու մեջ, որ մնալ աս մասի միտ խոսիմ երկար։ 195 մարդոց հետ որ կտեսնվիմ, խնդրի մեջ են, իրենց խնդրը իրենց անցյալն է։ Իսկ Հիսուս եկավ փուն իմաստը խաչին մեկ նախատասությունով գրանց էի բացատրել։ Հիսուս եկավ, որպեսզի հիները անցնե եւ ամեն բան նոր անե։ Գսեմ ինչ վերստին չի ծնիկ, չեք կրնար մտնել երկնքի արքայությունը։ Գիտես ինչ ասել է վերստին ծնունդ, նոր ծնունդ։ Նոր ծնողը չունեն արանցյալ։ Ինքը նոր է։ Հիմա ինձ գսես, ինչ այսինքն մորնանք, լսեցեք ասի շատ լավ ժողովուրդ։ Ինչ հիմա ցավերը մորնանք, ատ եղածը մորնանք։ Լսեցեք, եթե ես ցեզիս եմ մորցեք, սդախոս կլամ, չես կնար մորնալ, բայց գրնաս բժշկվիլ ատկե։ Չես կնար մորնալ, բայց գրնաս մխիթարվիլ։ Չես կնար մորնալ, բայց Աստված կը բժշկի քեզի։ Գսե ես որ նոր արարած եմ, հիներ անցան, ամեն բան նոր է։ Ահավասիկ լման Քրիստոսի խաչի արյան նպատակը, որբեսի մեր հիները անցնե։ Բայց այսօր երբ հինը ցկերես, որ այսօր քո կյանքիդ մեջ լա, խնդիրներով արժե կգնաս կենալ։ Խորուն եկը խոսենք անպայման այսօր մասին, սիրելիներ, բայց ես աս վերջինը ասածից կուզեմ մտածեքա դոր մասին։ Հայրին արժե գիցեք Իրական դուք ծեր անցին մեկ հատ աս հարց տվեք։ Ինչ խոսես։ Սիրելի երդասարտներ, հարց մը կրնամ դալ։ Գյանք կա չէ արշերնից։ Մեկ հատ հարց ուսեք։ Ինչ կուզեմ որ ես աս գյանքեմ։ Հիմա դուն շատ օրտնված մարդ ես, Հիսուսին ջան, ծերես, բայց հարց հետո ինչ կուզես գոր։ Երբ աս հարցը դաս դուն քեզի ոչ հիմա միան երդասարտ, այլ բոլորս, երբ աս հարցը դաս Գանտատարնաս մեջտեղ գելը որ շատ բաներ գուզես կոր, որ հետո գտեսնես նույնիսկ Աստծո կամքը չէ։ Գրնա խոստանալ, որ աս հարցը վիդամ են մեկ ինքներն։ Մեկ հատ դուն քեզի հարցուր, ինչ գուզես, ով իմ անձ, ինչ է, ինչ գուզես կոր։ Լավ է, ամեն բնակավարներում մեջ, ինչ գուզես կոր։ Հետո կացեք կննեցեք Աստծո կամքը ինչ է, ձեր ուզածին արջև, նայեցեք որքան համապատասխան է։ Բայց ես քիչ առաջ բան մսի ցեզի, ադի օրտնություն գրլա։ Երբ մեր գամքը գմիապանի Աստծո գամքի հետ, մենք պայման կունենանք հրաշքներ ստանալու, հրաշքներ դեսնելու։ Ամեն։ Եկեք ոտքի գնանք իրար հետ։ Այսօրվա վերնակիրը հիշի Աստված գահարկեք ու գամքը։ Եվ վերջին խոսքը, որ գուզեմ գարտալ Աստվածաշունչեն, Ադիալ Մատթեոս 6-րդ գլուխ 33-րդ խոսքն է։ Բայց առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը եւ անոր արդարությունը, ու այդ բոլոր բաներն ալ ցեզի միտի դրվին։ Նախ խնդրեցեք Աստծո թագավորությունը եւ արդարությունը։ Գիտես ուրիշ խոսքերով ինչ կրնան ասել։ Նախ խնդրեցեք Աստծո գամքը, իր արքայությունը, որը իր մեջ կա գամքը իր արդարությունը, իդ կամ ամեն բան դրվի ցեզի։ Ինչու՞, որովհետև Աստված գիտե որ ցեզի դրվելիք բաներ պետք է։ Որովհետև Աստված գիտե ձեր պապակները, գիտե ձեր երազանքները, գիտե ձեր ցանկությունները։ Ամեն բան դրվի, բայց առաջ երկնքի արքայությունը խնդրեցեք, որպեսզի լավը լա ցեզի։ Ձեր գամքը միապան թողլա երկնքի արքայության։ Ամեն։ Գիտես աս Լման համարը որ գարտաս ատկի առաջ։ Գսե հոգ անելով հասակիտ վրա գրնաս բամ ավելցնել։ Քանի օքի հոս։ Ես ցեզի համարցակ կրնամ ասել, քանի օքի հոս։ Հավադալու դեղ բաներ գա հոգի մեջ, գիտեք։
Եթե գշերքի վրա տնես հարցը, որ դու գիտես հիմա քո յանքի մեջ, եթե գշերքի վրա տնես հոգը եւ հավատքը, որ մեկ ավելի կգշրե։ Այսօր մասին ան մտածե։ Բայց գսե առաջ իր գնքի արկայությունը խնդրե, եթե կամեն բան կդրվի։ Ոչ թե գսե церկեր ձալենը ստիր, ոչ, բայց ապրիր իր գամքով, փնդրե իր գամքը, քեզի լավ գլա քո զավակներու դա, հոգն էլ լավ է ասի։ Ամեն։ Ես իմ պատկերացուցի ասանք փամ ասանք նգարմա։ Հիսուս արջևս գեցած ինձ գսե գոր ինչ կուզես։ Արշուկ ինչ կպատասխանայի։ Ես հիմա օրինակ ասանք գեցած չեմ գիլեր։ Սա շատ հետաքրքիր է։ Հիմա գեցած քով հարց գսե Հիսուս ինչ կուզես։ Ինչու գտե շկոյս։ Ասե մեկատ ինչ կուզես։ Շատադեններ գիտեք, որ մենք անանգ ենք։ Շատադեններ մենք միան տշկողության մեջ կմտնենք, քան թե ասենք դեր, ասի հարցը։ Կամ դիրոշ կտշկողենք, ասի երկու ադեն մեկը։ Եկեք աղոտ կնենք։ Ես շնորհակալ եմ, որ դու այստեղ ես, Տեր Հիսուս, քո հոգիով։ Շնորհակալ եմ, որ քո խոսքով մեզի կսորվեցնես, մեր մտքերը գլուսավորես, մեզի կբժշկես, մեզի կազատագրես, մեզի կհասունացնես, մեզի կփրկես, օրդնյալ ես տուն և քո խոսքդ իմ Աստված, շնորհակալ եմ քո ներգայության համար։ Քո խոսքը գրված է, որ Եկսայրի սուրին, սուրեն ավելի գդրուկ է, որ կքննե մեր ներսը, մեր շունչը, մեր հոգին, մեր մարմին, մեր գամքը, մեր էությունը կքննե քո խոսքդ։ Հիմա քո արջևդ գեցած ինձ մեզ սկսյալ ամեն մարդ, ով երկնավոր հայր, դուն գիտես մեր ներսը, դուն գիտես մեր կամքը, եւ այսօր մենք կխոնարհեցնենք մեր անձերը, նախ քեզ մեր ներողություն խնդրելով ամեն բանի համար, որ քո կամքի համաձայն չէ մեր կյանքի մեջ, ներողություն կխնդրենք, որ մեր կամքը հնազանդեց ու սերենք շատադեններ սատանային, շատադեններ մարդոց եւ շատադեններ մեզի եւ քո կամքի հետ հերացերենք իմ Աստված։ Ներողություն կխնդրենք քեզ, մե հայր։ Ասե դս միասին, երկնավոր հայր։ Ներե ինձ։ Որ շատ անգամ իմ կամքս հնազանդեց ու սերեմ սատանային, շատ անգամ մարդոց, շատ անգամ ինձ, ներե ինձ իմ Աստված։ Եվ այսօր քո արջև գեցած եմ, խնդրելով քեզ մե քո բարի գամքը, հաջելի գամքը եւ գադարել գամքը, թող քո գամքդ իմ կյանքի մեջ գադարվի իմ Աստված։ Դուր ինձ այնպիսի սիրտ, որպեսզի իմ սիրտը հնազանդի քո գամքին, Հիսուսի անունով։ Հալելույա։ Հիմա ես ձեզ բանը միտ խնդրեմ, որ կոցեք ամենք ձեր աչքերը եւ հադուկ այն բանի համար, որ քիչ առաջ խոսեցա, հադուկ աղոտ պիտնենք։ Եթե դու մարդ ես, որ ովևէ մեկ ձևով անցյալեն վերկեր ունես քու ներսը, ովևէ մեկ նյութ մեկա, որ դու չես մխիտարված, գաղաչեմ ձեզի գետրոնանակ Հիսուսին վրա, որովհետեւ ինքը այստեղ ներկա է, կոցես աչքերդ գետրոնանաս, եւ հիմա այն բան է, որ Հիսուսը գեցած քու արջև գսե ինչ կուզես։ Գսե երկը գսե իմ օգնությունս քեզանից է դեր։ Ես հիմա կխնդրեմ, որ նախքան երկենք, բերես այն քու վերքերդ, այն քու անմխիթար հարցերդ Հիսուսի արջև, եւ ասես, դեր մխիթարե ինձ, դեր բժշկե ինձ, դեր անցուր այս անցյալի ամեն ճնշվածությունը եւ նորոգե ինձ։ Հալելույա։ Երկնավոր հայր, շնորհակալ եմ, որ կբարձրացնես բարքով ամեն մեկուն, կոցի աչքերդ գետրոնացիր այս աղոթքին,
Tun այն որ մխիթարության գարիք ունիս։ Tun որ բժշկության գարիք ունիս։ Tun որ անցյալ են վերքեր ունիս։ Գետրոանցիր հենց հիմա Հիսուսը իր հոգիով քուքովը դե քեզի բժշկելու։ Հենց հիմա։ Եվ բանալին քո հավատքը դե։ Հիմա ժամանակն է որ երկար ժամանակ է այդ քու դանչանքդ աս հարցերեն վերջ գտնե, եթե հավատաս որ Հիսուսը հիմա քովը դե քեզի բժշկելու։ Եվ ես հիմա աղոտ պիտնեմ քեզի համար։ Երկնավոր հայր, շնորհակալ եմ քու մխիթարության համար եւ քու բժշկարար զորության համար։ Հիսուս Քրիստոսի անունով, երկնավոր հայր, ես գաղոթեմ ցանկացած իմ եղբորս եւ քրոջ, որ ինքը մխիթարության գարիք ունի, ովևէ մեկ հարցի պատճառով։ Ես կխնդրեմ մխիթարես իրեն։ Հիմա ադվարգանն է սիրելիս, որ տուն ներսեդ ասես, եթե տունատ մարդն ես, որ մխիթարության գարիք ունես, ասես, այո Հիսուս, այո մխիթարե ինձ, ես կուզեմ։ Հայր, ես գաղոթեմ ցանկացած մարդու համար, որ վերքեր ունի իր ներսը, ցավեր ունի, որ քու բժշկության գարիք ունի, ես գաղոթեմ, որ քու բժշկարար զորությունը կա իր վրա, քու մխիթարությունը կա իր վրա։ Հիսուս Քրիստոսի անունով, հենց այս վարգյան, թող լա բժշկություն, թող լա ազատագրում, եւ թող քու ուրախությունը եւ խաղաղությունը լեցնե իրենց կյանքերը, եւ հիները անցնին, եւ ամեն բան նորը լա իրենց կյանքերում իմ Աստված։ Թում որ ամեն խավարը գծրվես եւ գիտես լուսավորել մարդուն կյանքը, Հիսուս Քրիստոս Նազովրեցի, կխնդրեմ բժշկես ամեն մեկում, մխիթարես ամեն մեկում Հիսուսի զորավոր անունով։ Ամեն, ամեն, ամեն։ Այո, Սուրբ։ Գիտեք, մեկ հատ ցավալի երևույթ մը գա ժողովուրդ, ադի ասեմ ինչն է։ Եվ որ մարդը աստոգամքը չի գիտեր, ասի շատ լավ լսե։ Եվ որ մարդը աստոգամքը չի գիտեր եւ գանցնի բաները, որ աստոգամքը չի ադի, եւ ինքը կկոհանա ատկե։ Օրինակ ովևէ մեկ վիճակ ամմխիտար գսե փարք աստծո աստոր համարալ, գիտես ուր է հարցը, որ աստոգամքը չի ադի քեզի համար։ Աստոգամքն է մխիտարվիս, ադոր համար հոսե, որ դու գիտնաս ինչ է աստոգամքը, եւ ասես փարք աստծո այն մխիտարության համար, որ իմ կյանքիս մեջ կուկա, եւ ոչ թե այդ ցավերուն համար։ Եվ որ ինչ որ ցավ ունիս, եթե հիվանդ ես, գիտես այսօր որչապ մարդ կա հիվանդ է եւ կկոհանա ադոր համար, գսե փարք աստծո այսօրալ, բայց աստված գսե սիրելիս, եսի կգամենամ, որ դու բժշկվես։ Եվ որ դու գիտնաս աստծո կամքը այնադեմ ոտքի գելես, եւ գսես դեր, ես ոչ գսեմ աս հիվանդության, ես բժշկվեմ։ Ես կուզեմ բժշկես ինձի։ Ընջված վիճակի մեջ ես։ Ասի պերավ կյանքը, ոչ, աստված գուզե, որ ելես այդ վիճակեն։ Եվ որ գիտնաս իր կամքը, գտիմես իրեն, գսես դեր, ասի կուգամքն է, ես ալ կգամենամ, որ այդպես էլ լա, եւ գլա։ Շատ բաներ ժամանակին, շատ բաներ դեղվին վրա, բայց աստված հավատարիմ է։ Ամեն, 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 ամեն։